ընդհանրանը հիվանդանոցի հայելին է, վարյած կան վերաբերմունք եւ որակյալ բուժօգնություն։ Ահա թե ինչ ակնկալում հիվանդը, երբ շտապօգնության մեքենան նրան հիվանդանոցը տեղափոխում։ Այստեղ հիվանդին դիմավորում է անհետաձգելի բժշկական օգնության բաժանմունքի անձնակազմը, ցույց տալով առաջին բուժօգնություն։ Եթերում ազգային վարկանիշն է։ Առաջին բուժօգնությունը ցույց տվողներն են ստեղծում են առաջին ու կարևոր տպավորությունը տվյալ բուժհաստատության մասին։ Ահա թե ինչու է Շենգավիթ բժշկական կենտրոնի անհետաձգելի բուժօգնության ծառայության ղեկավար Արթուր Խաչատրյանը ընդունարանը համարում հիվանդանոցի հայելին։ Նեղ մասնագիտացմամբ անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգ Արթուր Խաչատրյանն ում հետ շուտով կզրուցենք աշխատել է մի շարք բժշկական կենտրոններում եւ իր առաքելությունն է համարում ծանր վիճակում գտնվող հիվանդին անհետաձգելի բժօգնություն ցուցաբերելը։ Շենգավիթ բժշկական կենտրոնի առաջին բուժօգնության տրամադրման ոլորտում ցուցաբերած բարեխիղճ մոտեցման, ինչպես նաև ընդունարանի աշխատանքների համակարգման եւ ղեկավարման համար բժիշկը նախորդ տարի արժանացել է պատվոգրիու մրցանակի։ Շենգավիթ բժշկական կենտրոնի ընդունարանի անհետաձգելի բուժօգնության բաժանմունքը ստեղծման օրվանից ղեկավարում եմ ինքս, մասնագիտությամբ հանդիսանալով անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգ։ Պացիենտը, երբ որ առաջինը գալիս է հիվանդանոց, սպավորությունը եւ վստահությունը նրա մոտ պետք է ստեղծվի եւ ստեղծվում է ընդունարանից։ Եվ նրանց ընդունելությունը եւ մոտեցումը եւ ամեն ինչը բժշկական միջամտությունից սկսված պետք է լինի ընդունարանից, ինչը իրենց ներկայացնում անհետաձգելի բուժօգնության բաժանմունքը։ Դա այն բաժանմունքն է, որ ցանկացած դեպք, ցանկացած հյանքի սպառնացող վտանգ ունեցող պացիենտների մոտ եկած շտապօգնության մեքենայով, թե ինքնուրույն ամենևին եւ ամբողջովին պատրաստ ենք, ընդունարանը պատրաստ է ցուցաբերել նրան բուժօգնություն, որպեսզի կանխենք պացիենտի մոտ առաջացած բոլոր այն բարդությունները, որ կսպառնա կյանքի։ Բացված օրվանից աշխատելով այստեղ մեծ խնդիր եմ դրել իմ առաջ եւ թիմի առաջ, որ բոլոր պացիենտներին անկախ իրենց կարգավիճակից եւ անկախ իրենց հիվանդություններից, քրոնիկ թե առաջնակի սկսվող, բոլորին պետք է վերաբերվեն բարձր պրոֆեսիոնալիզմով եւ ցուցաբերեն սրտացավ մոտեցում։ Ասեմ, որ ընդհանրապես համալրված է մեծ եւ կարևորագույն սարքավորումներով, բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող բուժաշխատողներով, վերապատրաստումներ անցած, որոնք որ պատրաստ են ցանկացած ժամանակ եւ ցանկացած իրավիճակում միանգամից ցուցաբերել այն կարիք ունեցող բուժօգնությունը, որը անհրաժեշտ է պացիենտին։ Բուժանձնակազմի առջև դրված է նաև այն խնդիրները, որ ժամանակ առ ժամանակ պետք է անցնել վերապատրաստում իրենց գիտելիքների թարմացման, որովհետև բոլորիս հայտնի է եւ գաղտնիք չէ, որ բժշկությունը ժամ առ ժամ զարգանում է, որպեսզի նրանք իմանան եւ բժշկական այն բոլոր նորությունները եւ բժշկական այն բոլոր միջամտությունները, ինչը որ արդի է եւ կարիք ունի այս ժամանակահատվածում իմանալու։ Հիվանդանոցի անհետաձգելի բուժօգնության բաժանմունք հիմնականում դիմում են այնպիսի պացիենտներ կամ բերվում են շտապօգնության բրիգադայի կողմից այնպիսի պացիենտներ, ովքեր որ կարիք ունեն հենց առաջի բուժօգնության, որից հետո եւ արդեն պլանային հետազոտության եւ բուժմիջամտության համար։ Հիմնականում կան դեպքեր, լինում են սրտային խնդիրներով հիվանդներ, լինում են կոտրվածքներ, տրավմատիկ խնդիրներով հիվանդներ, ավտովթարներ, լինում են դեպքեր, երբ որ մեզ մոտ վերում է COVID-19-ով առակված և թոքերի ախտահարում ունեցող պացիենտներ, որոնց որ իհարկե միանշանակ ցուցաբերում է առաջին բուժօգնությունը և համապատասխան բուժօգնությունից հետո ուղարկում է համապատասխան բուժհաստատություն։ Ընդհանուր դերակատարությունը հանդեսանում է նրանում, երբ որ հիվանդին բերում են շտապօգնության մեքենայով, առաջնահերթ ցուցաբերում են նրան առաջին բուժօգնություն։ Շատ ժամանակ լինում են, որ հիվանդները առաջին բուժօգնություն ստանալով ընդհանուրանում միանշանակ արդեն գնում են տուն, հետագա հսկողություն ունենալու
ակնկալիքով, լինում են շատ դեպքեր, երբ որ իհարկե հոսպիտալացվում է հիվանդը, որից հետո արդեն անցնում է պլանային հետազոտությունների եւ արդեն ուշ միջամտության, իրադարձություններ եւ այլն։ Իհարկե ամեն ինչը որոշում է տվյալ մասնագիտություն ունեցող բժիշկը, ու մոտ պացիենտը, որ արդեն ունի խնդիր, հրավիրվում է համապատասխան մասնագետի, իհարկե արդեն կատարվում են բոլոր տեսակի հետազոտությունները, ինչը որ նրան ցանկալի է, ինչը որ նա գտնում այդ պահին հարկավոր է, որպեսզի կարողանան կանխել ներկայիս հիվանդի սուր խնդիրը, եթե իհարկե նա ունի։ Ընդունարանը կազմված է մի քանի հիվանդասենյակներից, իհարկե ամենաանհրաժեշտ սենյակը, որը որ հանդիսանում է, դա առաջին բուժօգնության համար նախատեսված սենյակն է, որում որ պարունակում են այնպիսի սարքավորումներ, ինչպիսի կարող անհրաժեշտ են սիրտոկային վերակենդանացման համար, ռեանիմացիոն միջամտության համար։ Ունենք նաև փոքր վիրասրահ, որոնք կարող են կատարել փոքր և միջին ծավալի վիրահատական միջամտություններ։ ՝ 2019 թվականից տարածում ստացավ համավարակ COVID-19-ը, քանի որ այն ժամանակ շատ քիչ էր հայտնի տվյալ վիրուսի ախտանիշները եւ թե ինչ է ինքը իրենից ներկայացնում այդ ամենը։ Փորձել ենք կազմակերպել այնպես, որպեսզի բոլոր հիվանդները գտնվեն համապատասխան այն բուժհաստատությունում կամ ստանան այնպիսի բուժօգնություն կապված COVID-19-ի հետ, որպեսզի բոլորը ունենան այլ առողջական ինչ-որ խնդիրներ։ Եղել են շատ պացիենտներ, ովքեր որ դիմել են մեզ, դիմել են ընդունարան Շենգայի բժշկական կենտրոնի COVID-19-ի կապակցությամբ ակնկալիքով ստանալ բուժօգնություն, իհարկե կատարել ենք տվյալ բուժօգնությունը նրան, բուժմիջամտություն, հեղորայքային, և արդյունքները եղել են շատ գոհացուցիչ։ Ծանր դեպքեր եղել են շատ, երբ որ արդեն մի քանի օր արդեն ուշացած թոքերի ախտահարումով, կատե հետազոտությունով եղել են, ախտորոշվել են վիրուսային էթիոլոգիայի COVID-19-ի բնորոշ թոքային ախտահարում, մոտավորապես 50-55% ախտահարումով դիմել են պացիենտներ, որոնք որ ստացել են համապատասխան բուժօգնություն, իհարկե սահմաններում առողջապահական բոլոր ոլորտների, որը համապատասխանում է վիրուսային էթիոլոգիայի համանախատեսված։ Իհարկե ցուցանիշներն ու արդյունքները շատ գոհացուցիչ էին և ինձ համար, և պացիենտների համար։ Շատ ողջունելի է այն ոլորտը, և առողջապահական, և մնացած, որ COVID-19-ի հայտ գալուց հետո կարողանում են ճիշտ կազմակերպել, և շատ գոհացուցիչ է։ Առաջնահերթ ուզում եմ մաղթել մեր հայ ժողովրդին առողջություն, և մեկ խորհուրդ կուզենամ տալ նրանց բոլորին, որպեսզի ամենակարևորը, հույսը մեր հանդեպ չկորցնեն, վստահեն բժշկին, որպեսզի ինքնաբուժությամբ չզբաղվեն տանը, որովհետև ցանկացած հիվանդություն ու ամեն մեկի մոտ, ամեն մարդու մոտ տվյալ հիվանդությունը ընթանում է յուրովի, բոլոր հիվանդությունները ինդիվիդուալ են, ամեն մեկի մոտ կարող է ընթանալ մեկ այլ ձևով, ստացավ մարդու կողմից խորհրդի կարգով բուժում չստանալ ամենակարևորագույնը, ճիշտ ժամանակին կուզենամ, որ բոլորը դիմեն բուժհաստատություն, դիմեն բժշկի, որպեսզի կարողանա և բժիշկը օգնի հիվանդին, և հիվանդը օգնի բժշկին։ Բոլոր մեր պացիենտներին, բոլոր հիվանդներին, հայ ժողովրդին մաղթում եմ առողջություն։Ես հիվանդացել էի COVID հիվանդությունով։ Իմանալով Արթուր Խաչատրյանի մասին, ես մեծ սրտով ուզեցա ծանոթանալ իր հետ։ Իրան հանդիպելուց հետո նա նայեց իմ դեղատոմսերը, նշանակումները կատարեց ու սկսեց բուժել իմ հիվանդությունը։ Իմ մոտ ախտահարված էր թոքերիս 50-60%-ը, բայց այդ ամենը ինքը տենալուց հետո ինձ կարողացավ բուժել ընդամենը 10 օրում։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում իրա մեծ սրտի, իրա համբերության, իրա իմ հեռախոսազանգերի պատասխանելու համար։ Այսօր ես ինձ զգում եմ 90% բուժված։ Թող բոլոր մարդիկ ունենան Արթուր Խաչատրյանի պես մեծ սիրտ, որ կարողանա բոլոր մարդկանց, բոլոր պացիենտների հետ վարվելով ինքը կարողանա բուժել
բոլոր հիվանդներին շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում իրանից։ Արթուր Խաչատրյանը որպես մեծ բժիշկ, որպես մարդկային մեծ տեսակ ինքը կարողանում է ներթափանցել մարդու հոգեբանության մեջ եւ բուժել ցանկացած հիվանդի։ Այսինքն նրա խոսքը ներշնչող է, ունի մարդկային մեծ տեսակ, ունի մարդկային մեծ պատրաստականություն եւ բժշկի մեծ պատասխանատվություն, որ անհրաժեշտ է ցանկացած հիվանդի։ Արթուր Խաչատրյանին ճանաչել են որպես բժիշկ, հետագայում մեզ բուժելուց հետո COVID-ով վարակվել էինք, մեզ բուժեց։ Բուժելուց հետո ընկերացանք, լավ մարդ է, լավ բժիշկ է, հոգատար բժիշկ է, լավ մասնագետ է, իր մասնագիտությանը լավ տիրապետում է, հետևողական բժիշկ է, միշտ իր ցուցումները ուզում էր ու պարտադրում էր, որ կատարեինք։ Ու կատարելուց հետո արդյունքը արդեն տեսանք, բուժվեցինք, լավացանք, հիմա լավ ենք, շնորհակալ ենք մեր դոկտորից, որպես լավ մարդ, հոգատար մարդ, հոգատար բժիշկ լինելու համար։Ինչու ներկայանում առաջին բուժողության կարևորությունը իմացանք ընդունարանի ղեկավարից, ինչու՞ չէ, այդ մասին փաստեցին նաև պացիենտները։ Մաղթում ենք, որ առողջ լինեք։ Եթերում ազգային վարկանիշն է։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն օրը նույն ժամին։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։